Դերասանուհի Տաթևիկ Կադոմյանը ամուսնու հետ լուսանկար էր ապարակել, շնորհավորելով վերջինիս ծննդյան օրվա կապակցությամբ, և ծնվեց նա, իմ ճանաչած և հանդիպած ամենաբարի, ամենաանկեղծ, ամենահայրենասեր, ամենաազնիվ, ամենաները կարելի է անվերջ թվարկել։ Ինչքան հպարտ եմ, որ արդեն 12 տարի ճանաչում եմ քեզ, ավելին, կիսում եմ քեզ հետ յուրաքանչյուր երջանկություն և դժվարություն։ Շատ բանի միջով ենք անցել և վստահ եմ դեռ պիտի անցնենք, մեր միությունն ամուր է հենց դրանով, որ մենք այդպես էլ չկոտրվեցինք, ասեմ ավելին, հակառակը տեղի ունեցավ։ Մի տեսակ մեր օրերում արժե զրկվել են սերը, ամուսնությունը, ընտանիքը, ընկերությունը, մարդկային պարզ հարաբերությունները։ Մարդիկ չափազանց հեշտ են հանձնվում, չափազանց հեշտ են պարտվում, հեռանում, պայքարելը կարծես ամոթ է դարձել։ Իսկ ես ամեն օր հասարակության և ճորճապատի մեջ տեսնելով օրեցօր շատացող այդ օրինակ դեպքերը, մինչև այսօր լուր հպարտացել եմ, որ կողքիս է մարդու այդ եզակի տեսակը, ինչպիսին դու ես։ Շնորհավոր ծնունդդ։ Նկարում մենք այնպիսին ենք, ինչպիսին կանք, առանց որևէ ֆոտոշոփի և ֆիլտրերի, գրել է դերասանուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։